crossbow arrow go through the Համակարգչային bones, ապահովման բժշկական սարքավորումները գնալով ավելի են հեշտացնում բժիշկների գործը։ Ատամնաշապիկի տեղադրման համար սովորաբար անհրաժեշտ է եղել մի քանի անգամ այցելել ատամնաբույժին։ Մինչ ատամնատեխնիկը պատրաստում էր վնասված ատամի համար մշտական շապիկը, Հիվանդը ստիպած է լինում կրել ժամանակավոր շապիկ։ 80-ականներից ի վեր այս գործը աստիճանաբար ստանձնեցին ռոբոտ մեքենաները։ Դրա արդյունքում այս ամենի համար այսօր անհրաժեշտ է առավելագույնը 2 ժամ, էլ ավելի արագ է տեղի ունենում տեղադրումը։ Ըստ ատամնաբույժ Մայքլ Սիլվիուսի, դրա համար անհրաժեշտ է ընդամենը 12 րոպե։ Հյուսիսային Վիրջինիայում գտնվող նրա ատամնաբուժարանը հագեցված է ռոբոտոտեխնիկայով, որը թույլ է տալիս արագ ու անցավ պատրաստել ու տեղադրել շապիկը։ Ատամը տաշելու համար այսօր պահանջում է միայն 5 րոպե։ Սիլվիուսը կիրառում է մի սարք, որը տեսագրում է ատամի խոռոչը և ատամի շուրջ գտնվող հատվածը։ Ապա համակարգիչը տվյալները վերլուծում ու տրամադրում է հղկող մեքենային, որն էլ պատրաստում է շապիկը։ Այնուհետև ճենապակի մի խորանարդիկ է տեղադրում, որը տալիս է մյուս ատամի տեսքը։ Շապիկը կարծրանալու համար մոտ 10 րոպե թրծում է բարձր ջերմաստիճանի տակ, այդ ընթացքում գունապատվելով նաև ատամնաշարի բնորոշ տոնայնությամբ։ Հաճախորդները գոհ են մնում արդյունքից։ Նրանց խոսքերով այն որևէ կերպ չի տարբերվում իրենց բնական ատամներից։ Բժիշկ Սիլվիուսը կարծում է, որ անգամ այս տեխնոլոգիան մի օր կհնանա։ Մեկ այլ մեթոդ, որը մենք ցանկություն ունենք տեղայնացնել, գենետիկական ճարտարագիտավորումն է, և ի վերջո կլոնավորումը, որպեսզի կարողանանք շապիկը իրապես էմալապատել և դարձնել հաճախորդի բնական ատամի պես, ասում է բժիշկ Սիլվիուսը։ Իսկ հաճախորդներն առայժմ ուրախ են ատամը մեկ այցի ընթացքում տեղադրելու հնարավորության համար։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։